մենք չենք շարունակելու Ղարաբաղի շարժումը։ Ուզում եք թռեք վերև, ուզում եք իջեք ցած։ Միայն տգետը կարող է այսպիսի եզրակացություն անել։ Արցախյան շարժումը չի սկսվել մեկի կամ մի քանիսի որոշումով, չի էլ ավարտվելու այդպես։ Մեր շարժումը համաշխարհային ընթացքի մաս էր։ Դա միայն հայկական չէր, դա միայն հայաստանյան չէր։ Դա համաշխարհային գործընթացներին զուգահեռ գործընթաց էր։ Ինչը կամով է ստիպում հրաժարվել հայ ժողովրդի նորագույն պատմության մի ամբողջ շրջափուլից։ Փաշինյանը պնդում է դեպի խաղաղություն տանող ճանապարհը։ Վստահ է, որ Ղարաբաղյան շարժումն օգտագործվել է Հայաստանի պետականության չկայացման ճանապարհին։ Ասում եմ, դա Հայաստանի Հանրապետության պաշտոնական դիրքորոշումն է։ Տեղյակ պահեմ տգետներին, որ Ղարաբաղյան շարժման առաջին 6 ամսվա ընթացքում անկախություն բառը չի հնչել։ Ղարաբաղյան շարժումը սկսել է ոչ անկախական լոզունգներով։ Դա ինքնորոշման իրավունքի խնդիր էր եւ ընդամենը 88-ի օգոստոսից սկսվեց, եւ որ Ղարաբաղի հարցը չկարողացանք լուծել, չստացվեց սովետական միության օրենքներով եւ տարածքում, դրանից հետո առաջացավ անկախության գաղափարը, որ Հայաստանը այլևս չի կարող Ղարաբաղի հարցը լուծել առանց անկախություն ձեռք բերելու։ Այսինքն Ղարաբաղյան շարժումից է սկսվել Հայաստանի անկախության գործընթացը, եւ սրա չիմանալը կամ անտեսելը ուղղակի ամոթ է։ Մարտահրավեր մեր երկրի պատմությանը, անկախությանն ու համահայկական շարժմանը։ Քաղաքական մտքի հատակ էր։ ՀԱԿ փոխնախագահի խոսքով այլ կերպ հնարավոր չէ բնութագրել Փաշինյանի հայտարարություններն ու քայլերը։ Ակնհայտ է, 88-ի շնորհիվ է ազատագրվել Ղարաբաղը, կերտվել Հայաստանի 3-րդ հանրապետության պետականությունը։ Իր ամբողջ գործունեությունը հակապետական է, հակահայկական է, եւ նոր տերմին եմ ես բանարել Նիկողայոս ավերակիչ։ Իր ամբողջ գործունեությունը գնում է մեր պետության, մեր անկախության, մեր պետականության կազմաքանդման, լուծարման ուղղությամբ։ Այսպիսով Փաշինյանը մերժում է նաև ինքնորոշման իրավունքի համամարտկային սկզբունքը, ասում է Մանուկյանը։ Ղարաբաղյան շարժումը հիմնված է եղել ինքնորոշման իրավունքի վրա, որն Ադրբեջանն ամբողջությամբ ընդունել է, փաստաթղթավորված։ Ես ձեզ կարող եմ վկայակոչել բազմաթիվ փաստաթղթեր, որ հայր Ալիևը եւ իրենց իշխանությունները փաստաթղթավորված բանակցությունների մասնակցելու համար եւ կոնֆլիկտը լուծելու համար ճանաչել են Ղարաբաղի հանրապետությունը, Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը եւ նրա հետ բանակցելու համար ձևավորել են խմբեր, բանակցող հանձնաժողովներ, տարբեր փաստաթղթերով հիմնավորված է, ել չեմ ասում, որ սովետական միության տարածքում էլ Լեռնային Ղարաբաղ ուներ ինքնուրույն մարզի կարգավիճակ։ Եթե Հայաստանի ժողովուրդը համաձայն չլինի իմ այս դիրքորոշման հետ, ես վաղը չեմ մյուս օրը որևէ պահի կդադարեմ լինել Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Ժողովրդի անունից խոսելուց առաջ փաստերին պետք է նայել, ասում է Մանուկյանը, ինչ ճանապարհ անցավ հայ ժողովուրդը, ինչ զրկանքների գնով պետականություն կերտեց։ Սա ուրանալը դավաճանություն է։ Մեր շարժման արդյունքում էր, որ խորհրդարան անցան ազատական ուժերը, հաղթեցին ազատ ընտրությունների արդյունքում, այդ շարժման արդյունքում էր, որ Ղարաբաղի տարածքը դարձավ 12000 քառակուսի կիլոմետր եւ աշխարհում ոչ մեկը մեզ չի ասել ագրեսոր, չկա այդպիսի բան։ Հայաստանը ագրեսոր չի կոչվել որևէ մեկի կողմից։ Եվ հաջորդ փաստը նույն ժողովուրդը այդ շարժման ալիքի վրա Ղարաբաղ կոմիտեի ղեկավարությամբ կազմակերպեց հանրաքվե, որին մասնակցել է մեր ժողովրդի 95%-ը։ Մեր ժողովրդի մեծահասակ բնակչության քվեարկելու իրավունք ունեցող ժողովրդի 2 միլիոն, ավելի քան 2 միլիոն մարդ կամավոր եկել եւ քվեարկել է իր անկախության օգտին։ Փաշինյանը 3 նախագահներին բանավեճի է հրավիրում, որ ապացուցի, ոչ թե իր քաղաքականության, այլ ստացած բանակցային ժառանգության հետևանքով է զիջել ու այսօր էլ շարունակում է շղթան։ Ես ասում եմ, ես ձեզ հետ չեմ բանավիճի, ես ձեզ հետ պատերով կտամ։ Այդ զավզակության պատասխանը հետևյալն է։ Թող ինքը ընդամենը, որ երրորդ անգամ մենք կրկնում ենք միտք, հրապարակի իր սեղանին առաջադրված, դրված վերջին
փաստաթուղթը, որով առաջարկում էր Ղարաբաղի հարցի լուծում։ Այդ հրապարակումից հետո բոլոր հարցերը կպարզաբանվեն եւ կարդացողին եւ իմացողին եւ քննադատողներին պարզ կլինի թե ինչ է եղել իր սեղանին եւ ինչ է ինքը մերժել։ Հետո ձեզ ասեմ, անզուս մարդու հետ վիճելը որն է։ Փաստերով ենք խոսում։ Ես այն ինչ որ ասեցի, բոլորը փաստեր էին։ Դու այդ փաստերի դեմ ինչպես ես խոսում։ Ինչպես ես համարձակում ներկայացնել, որ Ղարաբաղյան շարժումը եւ ընդհանրապես այս շարժումը մեր անկախության դեմ է եղել։ Մանուկյանի խոսքով ամուր հիմքի վրա կերտվել է մի պետականություն, որը մինչև հիմա քանդել հնարավոր չէ եւ չի եղել, անկախ նրանից, թե որքան բարձր կգոռա Փաշինյանը խորհրդարանի ամբիոնից։ Էրմինե Ղարիբյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։